Մարնիկը Ժողովուրդ ջան, այսօր 54 հատ կոնտեյներ իմ տարբեր սայթերով, էսի իմ սայթն է Ժողովուրդ ջան, Նիկո Օհանը կթողեմ Ապիսանյայում։ Լավ Ժողովուրդ ջան, եկեք չերկարացնեմ, միանգամից մտնենք բացելու։ Էսա ինչպես տեսնում եք, ունեմ 12 հատ կոնտեյներ։ Եկեք հիմա միա Ժողովուրդ ջան, սկզբից 5 հատով բացենք, տեսնենք թե մեզ ինչերա տալիս։ Բացում ենք 5 հատով, 125 դվայնե յուրոն, 125 սկորենի, մին, 2x, ու երեկոր պրեմիում ակաունտ, Ժողովուրդ ջան, վատ չի, մենակ վերջին էր լավ, հիմա եկեք մի հատի կլվոր բացենք, ու բատարեի, լավ Ժողովուրդ, հիմա մետ նայմ իշքան ունենք, 6 հատ ունենք, եկեք ես 6-ն էլ մի հատիկ բացենք, ու հետո 5 հատով, Ժողովուրդ ջան, ես թվում է ատենց լավ կլնի, եկեք գնաց, մենակ թե լավ բաներ տա, 2x, 3x, որա նորմալ բան տուրախ բեր, որա Ժողովուրդ դզեց, ես 5 հատ գոլդը դզեց, սրանով կարելի է մի հատ վիդեո անել, լավ Ժողովուրդ ջան, հիմա մի հատ ստոպ տա, մտնենք հաջորդ սայտ ու կմիանանք, Ժողովուրդ ջան, էսի արդեն իմ երկրորդ ակաունտն է, Anduan.gamer-ը, 100,520 փող ունեմ մեջը, ու տենանք թե մեզ ինչեր կարտա սրանից, 11 հատ կոնտեյներ սրա մեջ կա, եկեք հիմա մի հատ բացենք էսի սկզբից մի հատով, ու 125 սկորենի, վատա Ժողովուրդ ջան, եկեք մի հատ 5 հատով բացենք, 2x, ախպեր ես նորմալ բանտուր, կանաչ, ու 50 բատարեի կա, Ժողովուրդ ջան, դրոն չունեմ ես սայթիս մեջ, դրա համար պետք չի ինձի, ասենք գոնե մի հատ խտը հանեի էլի, Ժողովուրդ ջան, էսի, 10,000 կրիստալ, ու 125 մին, մենակ թե լավ բան տա էլի, արա Ժողովուրդ էս ինչ վատ բաներ է տալիս, Ժողովուրդ էս այթումս էլ համարյա ոչի բան չանեցինք, 131,000 փող ունեմ էլի, հիմա մի հատ նարեր ես ցույց տամ, ասենք գոնե գոլդ հանեի, հեսա կմտնենք հաջորդ սայթս, Ժողովուրդ ջան, մի հատ նայեմ նարեր ես ինչքան է դառել, հեսա Ժողովուրդ 1270-ը սրանից, իսկ թվում է նորմալ է այս սայթի համեմատ, լավ Ժողովուրդ ջան, եկեք հիմա մտնենք հաջորդ սայթս ու կմիանանք, Ժողովուրդ ջան, մտա իմ հաջորդ սայթ, էսի իմ անդավնա, եկեք հիմա մի հատ մտնենք կոնտեյներ ու էսի արդեն սաղ մի հատով բացենք, տենենք ինչերա տալիս, ատկրից, մի հատիկ եկեք բացենք, ու 3500 կրիստալ, հիմա բացենք հաջորդը Ժողովուրդ ջան, մի հատ, 3500 ասում եմ մի հատ, 50 բատարեի կա Ժողովուրդ ջան, հետո մի հատ 5 հատով կբացենք սրանից հետո, 125 սկորենի, ու 3500, կանաչ մի անգամից լավա բատարեի կա, փոխի կապույտ էլի, կապույտ, արա ես ինչ քյալ կռասկայա տալի, արա ես ինչ էր, արա այսի են 230 քանի հազարնոց ուստրոյստվան, այս Ժողովուրդ ջան, եկեք մի հատ սքրինշոթ անենք էսի, օպաս, հելանք նազատ, արա հլո ունենք աղբեր, դզեց, բացում ենք, կանաչ, 125 ռեմ կոմպլեկտ, դզեց, արա գոլդ ուր աղբերական, գոլդ ուր վերջինն է, արա 125 դվայնը յուրոն, Ժողովուրդ ջան, 32,000 փող ունեմ, 22 հատ կոին բոքս, չգիտեմ, մեզի համարը լավ բաներ չտվեց, այս սայթիս մեջ մի քիչ լավ բաներ տվեց, եկեք մի հատ մտնենք գարաժ, ոնց որ մամուտ էլ չունեմ այս սայթիս մեջ, մի հատ տենանք Ժողովուրդ ջան, հեսա Ժողովուրդ ջան, մտնում ենք տանգերը ու տեսնենք, հեսա մամուտ ունեմ, ասենք close trust back-ից, հեսա, դզեց Ժողովուրդ ջան, մամունտով, բայց ես այդքան շատ չեմ խաղում ես սայթիս մեջ, լավ, որ եսի հանեցի Ժողովուրդ ջան, եվ իմ մամունտս կհզրացնեմ, ես էլ իմ սայթնը,
Ասեմ, որ այս սայթըս վաճառվում է, ժողովուրդ ջան, 4000 դրամով։ Լավ, ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, ձեր հետ է ես Անդրանիկը, ցտեսի եմ վաճառություն բոլորին։